Իմ շատ սիրելի ժողովուրդ, ես քաղաքի կենտրոնում եմ, կարող եք ասել, որ մասում, եւ ես այսքան քաղաքը քայլելով, պտույտ տալով, յուրաքանչյուր տեղ հանդիպում եմ այս հրաշք դեղաբույսերին, որը այդքան մեզ աչքով է անում եւ անպայման ասում է, որ քաղեք ինձ, որովհետեւ ես իմ վառ գույներով անպայման ուզում եմ ձեզ ասել, որ ես շատ առողջարար եմ, շատ հիվանդություններ եմ բուժում, հատկապես եթե կա շաքարային դիաբետ։ Եվ իմ ծաղիկներն է օգտակար, եւ տերևները, եւ արմատը, հատկապես նաեւ ես շատ օգնում եմ այն մարդկանց, որոնց ժառանգականության մեջ կա ուռուցքային հիվանդություններ, նախապես պրոֆիլակտիկ օգտագործեք իմ եւ ծաղիկները թեյերի տեսքով, եւ տերևները ուղղակի աղցանի տեսքով, իսկ արմատը կարող եք հանել եւ թարմ օգտագործեք աղցանների մեջ եւ կարող եք չորացնել լվանալուց հետո, կեղևը հանել, խարկել, ինչպես սուրճ օգտագործել։ Մեկ թեյի գդալը մեկ բաժակ ջրին, սոված վիճակով խմում եք սուրճ, սուրճի փոխարեն կարող եք խմել այդ աղացած արմատները։ Ասեմ նաև, որ ամբողջ աշխարհում եմ ես տարածված, որովհետև ես ուզում եմ ժողովուրդը առողջ լինի, դա ասում է մեր հրաշք խատուտիկը եւ նաև ավելացնում, որ չինացիները բավականին շատ են օգտագործում ինձ, իսկ դուք, իմ հայ ժողովուրդ, ինչու եք այդքան անտարբեր իմ հանդեպ, սիրելիներս։ Այս ծաղիկները, իհարկե, պետք է ծաղիկները քաղեք, քաղելուց հետո 2-3 հատ մենք ուղղակի լցնում ենք տաք ջրի մեջ եռման, տեսեք, եւ եռացած ջուրը լցնելուց հետո 20 րոպեից հետո խմում։ Իսկ տերևները, տեսեք, տերևները կարող եք ուղղակի որպես աղցան օգտագործել, քանի թարմ է։ Աղցանը կարող եք հենց այսպես լվանալուց հետո, ինչպես սովորական կանաչիներն ենք մենք պատրաստում։ Սա նույնպես, ինչպես մարոլը նաև ասեմ, տերևները կտրատում եք, լվանում, չորացնում, ավելացնում եք մի փոքր սոխ, մի պուճուր կտոր սխտոր, մի փոքր աղ եւ անպայման որևիցե յուղ։ Կարող եք օգտագործել սև չմանի յուղ, տմինի, կարող եք օգտագործել նաև զեյթունի ձեթ, դա ձեր ցանկությամբ է, կամ կարող եք քունջութի յուղ, որովհետև և քունջութի յուղը, և սև չամանի յուղը ունեն նույնպես հակաուռուցքային հատկանիշ, իջեցնում են խոլեստերինի քանակությունը և ձեր առողջությունը վերականգնում։ Սիրելիներս, այն մարդը, որը ունի ուռուցքային հիվանդություն և իհարկե ընդունել է քիմիոթերապիա կամ ճառագայթ, ապա այդ դեպքում իրենց նույնպես կարելի է օգտագործել։ Պատկերացնում եք, մեր հրաշք խատուտիկը ձեր օրգանիզմից կհեռացնի ծանր մետաղները, թույները, ձեր օրգանիզմը կկարգավորի, որովհետև լյարդի ֆունկցիայի համար այն հրաշք է։ Սիրելի իմ ժողովուրդ, իհարկե, պետք է աշխատել, որ քաղել, ոչ թե քաղաքի այս կենտրոնից, ես ուղղակի ձեզ ցույց եմ տալիս, որ նա ժպտում է ձեզ, նա ձեզ հուշում է, որ օգտագործեք։ Դուք պետք է անպայման քաղեք այն։ քաղաքից հեռու, ավելի մաքուր էկոլոգիայով, թթվածնով հարուստ միջավայրից։ Սիրելիներս, ես սիրում եմ այս բույսը, այն հազվագյուտ նվեր է մեր համար։ Օգտագործեք, ես կանդրադառնամ մի քանի անգամ այս խոտաբույսի բուժիչ հատկանիշներին։ Հետևեք և խնդրում եմ, իմ այս նյութը տարածեք, որովհետև մենք հայերով պետք է լինենք աշխարհի ամենաառողջ և նաև Գինեսի գրքում գրվող ազգը։ Սիրում եմ ձեզ։